Բարև ձեզ, սիրելի տիկնայք, ողջունում եմ բոլորիդ, շնորհակալ եմ յուրաքանչյուրիդ իմ հրավերին արձագանքելու և այս տոնական օրը միասին անցկացնելու առաջարկն ընդունելու համար։ Մեր բուն միջոցառումը սկսելուց առաջ ուզում եմ ոտքի կանգնենք և մեր սիրո, մեր կարոտի, մեր երախտագիտության խոսքերը հղենք առ երկինք, որտեղ անմահություն են վայելում, մեր դեմ սանձազերծված պատերազմներում հայրենիքը պաշտպանելու ժամանակ իրենց կյանքը քաջապար զոհաբերած մեր հերոսները։ Մենք սիրում ենք ձեզ, մենք ձեզ երախտապարտենք, մենք ձեզ պարտքենք, պարտքենք ձեր կյանքին համապատասխան պետություն, մենք պետք է ամեն օր մեզ հարց տանք. Ինչ արժեն ձեր կյանքերը մեզ համար։ Որքան ենք մենք գնահատում դրանք, միթե ձեր կյանքի գինը հազիվ գոյատևող վախորած պետությունն է, անվերջ լացող և նվնվացող քաղաքացիներով։ Ոչ և ոչ, հազար անգամ ոչ։ Ձեր կյանքի գինը ծաղկուն, զարգացած, հարուստ, բարեկեցիկ, ուժեղ պետությունն է, երջանիկ քաղաքացիներով։ Եվ մենք ամեն օր մեր աշխատանքով կառուցում ենք այդ պետությունը։ Կեցեն մեր հերոսները և կեցե Հայաստանի Հանրապետությունը։ Մեր այսօրվա միջոցառման խորագիրը հետևյալն է. Հնարավորություններ և խոչընդոտներ, կանանց տեղն ու դերը Հայաստանում։ Պետք է խոստովանեմ, որ այս խորագիրը ծնվեց այնքանով, որքանով, որպես ընդհանրական ուղենիշ մեր խոսակցության համար։ Ընդունված է, չէ՞, կանանց նվիրված միջոցառումների ժամանակ անպայման խոսել նրանց հնարավորություններից, խոչընդոտներից, հավասարությունից, բռնությունից և այլն։ Բայց հետո սկսեցի մտածել, իսկ հնարավորություններ ինչի համար, խոչընդոտներ ինչին, ինչու ենք մենք կանայքս հնարավորություններ ուզում, հնարավորություններ որ ինչ անենք, կամ այդ ինչ ենք ուզում անել, որ խոչընդոտների ենք հանդիպում։ Գուցե կանանց իրավունքների պաշտպանության զբաղվող շատ մարդիկ, կազմակերպություններ ունեն այս հարցի պատասխանը, բայց ես գտնում եմ, որ մենք ինքներս մեր պատասխանը գտնելու և ձևակերպելու կարիք ունենք։ Իմ տարբերակը հետևյալն է, մեզ պետք են հնարավորություններ, մեզ և մեր միջավայրը ավելի լավը, ավելի անվտանգ, ավելի գեղեցիկ, ավելի երջանիկ դարձնելու համար։ Մեզ պետք են հնարավորություններ երջանիկ լինելու և ուրիշների երջանկությանը նպաստելու համար։ Ահա այստեղ է սակայն, որ ես կարևորում եմ մեր այսօրվա խոսակցությունը։ Իսկ ո՞րն է մեզ համար երջանկությունը։ Մենք, հայ կանայքս, ինչ ենք հասկանում երջանկություն ասելով։ Դարերով մեզ սովորեցրել են, որ հայ կնոջ դերը լավ երեխա դաստիարակելն է, ընտանիքի գերդաստանի համար լավ հարս լինելը, հայրենիքի համար հերոսներ ծնելը։ Դարերով հայ կինը հավատարիմ է մնացել իրեն սերնդեսերունդ փոխանցվող այս պատգամին, բայց ուղեք ինձ, եթե սխալվում եմ, ես երջանիկ հայ կնոջ այդպես էլ չեմ հանդիպել։
չեմ հանդիպել ոչ իմ հարազատների շրջանում, ոչ հարևանների, ոչ բարեկամների եւ ոչ էլ գրականության մեջ։ Իմ ճանաչած կանանց մեծ ամասնությունը 100%-ով համապատասխանել է դարավոր բանաձևին՝ երեխա, ընտանիք, լավ կին, լավ հարց։ Նրանք այդ դերը սրբորեն կատարել են, բայց դա նրանց չի երջանկացրել։ Իսկ բոլոր այն կանայք, ովքեր փորձել են դուրս գալ այս բանաձևից եւ որևէ այլ բանով էլ զբաղվել, գուցե եւ մոտ են եղել երջանկության, բայց այդ դեպքում էլ միջավայրը նրանց դա թույլ չի տվել։ Նրանց պիտակավորել են, անվանարկել։ Այստեղ ահա մեկ այլ հարց է առաջանում։ Իսկ մենք հայ կանայքս ընդհանրապես ուզում ենք երջանիկ լինել։ Իմ կարծիքով այս հարցը չափազանց ուշացած, բայց միևնույն ժամանակ մեր երկրի համար կենսական կարևորության հարց է։ Պատասխանի իմ տարբերակը հետևյալն է. ոչ, մենք չենք ուզում երջանիկ լինել։ Մենք նման խնդիր մեր առաջ երբևէ չենք էլ դրել։ Այլապես, եթե դարերի խորքից վերապահված դերակատարությունը մեզ չի երջանկացնում, ինչու ենք մենք շարունակում այդպես ապրել։ Կարծում եմ, մենք այդպիսի խնդիր մեր առաջ չենք դրել, որովհետև մեզ անուղղակիորեն սովորեցրել են, որ երջանկությունը անառակների բանն է։ Առաքինի հայկինը տարապյալ հայկինն է։ Որքան ավելի տարապյալ, այնքան ավելի առաքինի, այնքան ավելի վեհ, այնքան ավելի ակնածելի։ Մենք ընդհանրապես չունենք բարոյական ու երջանիկ հայ կնոջ կերպար։ Եթե բարոյական, ապա միայն տանջված, եթե երջանիկ, ապա միայն առնվազն թեթև սովիկ։ Մեզ համար չկան այլ տարբերակներ։ Մենք չենք էլ փորձում համատեղել առաքինությունն ու երջանկությունը։ Ես այս չափազանց զգայուն թեմային չէի անդրադառնա, եթե տեսնեի, որ մեծ ամասամբ դժբախտ եւ տարապյալ կանանցով բնակեցված մեր պետությունը հզորանում է, ուժեղանում, հարստանում, հաղթանակում, եթե տեսնեի, որ տղամարդկանց ուժը, կամքը, քաջությունը, մարտունակությունը, ինքնագնահատականը դրանից ավելանում է, եթե տեսնեի, որ գոնե մեր երեխաները երջանիկ են, բայց ոչ, չկա այդ ամենը։ Եվ դրա համար մենք պարտավոր ենք փոխել մեր պատկերացումները հայ կնոջ տեղի եւ դերի մասին։ Մենք պետք է հստակեցնենք, ինչի համար ենք ուզում հնարավորություններ եւ ինչու չենք հանդուրժի խոչընդոտներ։ Այո, ես ուզում եմ երջանիկ լինել։ Ուզում եմ երջանիկ լինել առաջին հերթին հանուն իմ երեխայի ժպիտի, հանուն այն բանի, որ նա իրեն պաշտպանված եւ ապահով զգա, հանուն այն բանի, որ ես չսեվացնեմ նրա զուլալ աշխարհը։ Ես ուզում եմ երջանիկ լինել հանուն իմ ամուսնու, հանուն իմ ընտանիքի երջանկության։ Ես ուզում եմ երջանիկ լինել հանուն իմ երկրի, հանուն իմ ժողովրդի։ Ես ուզում եմ երջանիկ լինել ինքս ինձ համար։ Իսկ ինչ է ինձ համար երջանկությունը։ Ինձ համար երջանկությունը սիրո զգացողություն է։ Զգացողություն, որի շուրջ կառուցվում է ամեն ինչ։ Երջանկությունն այդ սերը կրելն է, ուրիշներին տալն ու ուրիշներից ստանալն է։ Իսկ սերը կենթանի երևույթ է, դա բոլորը գիտեն։ Պետք է նրան մշտապես խնամել, աճեցնել, այլապես կցամաքի, կմահանա։ Երբ հայկինը իր սերն ու իր հոգատարությունը ուղղում է միմիայն իր ընտանիքի անդամներին, երեխաներին, ամուսնուն, սկեսուրց, սկեսրայրին, ինչ որ պահից սկսած այդ սերն ու հոգատարությունը փոխում են իրենց բնույթը, որովհետև երեխաները մեծանում են, մեծերը մահանում են, ամուսինը միշտ աշխատանքի մեջ է։ Արդյունքում միմիայն ընտանիքին ծառայող հայ կնոջ սրտում սերը ոչ միայն չի աճում, այլև ի վերջո ինչ որ պահից սկսում է ցամաքել կամ մահանալ, եւ կամ նեխում մնում է այդ կնոջ սրտի մեջ երբեմն գեղեցիկ ու թռվռան աղջիկնակին վերածելով դժբախտ ու չարացած արարածի, կամ դժբախտ բայց չչարացած արարածի։ Բայց այդ նույն հայկինը կարող է իր սերն ու հոգատարությունը ընտանիքի անդամներից բացի տարածել հարյուրավոր, հազարավոր այլ մարդկանց վրա։ Օրինակ, նա կարող է լինել ոստիկան եւ իր սերն ու հոգատարությունը արտահայտել հասարակական կարգը պահպանելով իր ընտանիքի, իր հարևանների, իր համայնքի անդամների համար ապահով ու անվտանգ դարձնելով փողոցները, տները ու բակերը։ Կամ կարող է դառնալ դեսանտ փրկարար եւ իր սերն ու հոգատարությունն արտահայտել այն մարդկանց նկատմամբ, ում նրան կվիճակվի փրկել կամ օգնել։ Դատավոր, հարյուրավոր արդար վճիռներ, փրկված ճակատագրեր, բժիշկ, հազարավոր առողջացած մարդիկ, վարսահարդար, հազարավոր գեղեցկացած մարդիկ, երաժիշտ, դերասան, նկարիչ, հազարավոր փափկած սրտեր, պատգամավոր, հարյուրավոր քաղաքացիների ձայնը խորհրդանում, նախարար, հազարավոր մարդկանց կյանքի որակի փոփոխություն, զինվորական, հազարավոր մարդկանց խաղաղություն եւ անվտանգություն։ Եվ սրանից կշահեմ բոլորը,
բայց առաջին հերթին այդ կնոջ ընտանիքի անդամները, որովհետև նրանց մոր հարսի կնոջ սրտում սերը երբեք չի հասցնի նեխել, արյան հետ միասին մշտական շարժման մեջ կլինի։ Ես չեմ հիշում մի տևական ժամանակաշրջան, որ մեր պետությունը եւ այնտեղ ապրող մարդիկ երջանիկ լինեին։ Տերևս երջանկության մոլեկուլները մի կարճ ժամանակահատված մեր մթնոլորտում պար են բռնել 2018 թվականի հեղափոխությունից հետո միայն։ Հեղափոխություն, որ հնարավոր եղավ իրականացնել, որովհետև կանայք տղամարդկանց հետ հավասար մասնակցեցին դրան։ Ուժեղ եւ երջանիկ պետություն էլ հնարավոր կլինի կառուցել միմիայն այն դեպքում, երբ կանայք տղամարդկանց հետ հավասար մասնակցեն դրան։ Մենք պարտավոր ենք անվերադարձ դեննել վեհ ու տարապյալ հայ կնոջ կերպարը։ Չափազանց թանկ է նստում այն մեզ վրա։ Մենք պարտավոր ենք երջանիկ լինել եւ երջանկություն բերել։ Շնորհակալություն։